Dilux ֆիրմայի ինվերտորային շարժիչով օտորակիչներն արդեն Հայաստանում։ Venus Electronic։ Այո, մենք դատաիրավական համակարգում այնպիսի բարեփոխումներ ենք արել, որոնք մենք կրթության ոլորտում էլ, եթե մենք իրոք ուզում ենք, որ խորքային բարեփոխում անենք եւ ոչ թե ջուր-լուկշի անենք, դա պետք է խորքային բովանդակություն ունենա։ Մենք հիմա կրթության ոլորտում ինչ-որ բաներ արել ենք, հիմա է, որ ես տեսնում եմ, որ մենք եկել ենք կրթության ոլորտի բարեփոխումները ամբողջ ծավալով մեկնարկել ենք։ Բայց այնց էլ չի, որ այդ ոլորտի փոփոխությունները տենց հեշտ առաջ գնում։ Որտեղ մեր համադրական համակարգը առանձնահատկություն ունի։ Ինչ որ բանի այդ նախագահ համաձայն չի ուղարկում համադրական դատարան, կգնա մի 3 ամիս համադրական դատարան, դες կպտտվի հետ կգա եւ այլն եւ այլն։ Բայց դա էական չի։ Բայց վատ էլ չի, որ տենց է, որովհետեւ ամեն բովանդակություն իրոք բարձր որակյալ որոշումներ կունենա։ Եվ ես համաձայն եմ, որ եթե այս ընտրություններում դուք արդար դատեք, ընտրություններից հետո Հայաստանի դատական համակարգը արդեն այն կոնդիցիային կլինի, որ արդար կդատի։ Բայց ես ուզում եմ ասել հետևյալը, ես իրականում ուրախ եմ, ես օրինակ մտածում եմ, մեկ-մեկ մտածում եմ, որ երևի սխալվել ենք, մենք Հայաստանի դատական համակարգին տվել ենք ազատություն։ Ազատություն ենք տվել Հայաստանի դատական համակարգին, բայց վերջին սոցիոլոգիական հարցումների համաձայն Հայաստանի քաղաքացիների 70% համարում է, որ դատարանները կախված են նախկին իշխանության ներկայացուցիչներից։ Եվ սա գնահատական է մեր դատական համակարգի, դատական համակարգը պետք է հետևություն անի։ Ես չեմ ասում, որ այդ կարծիքը 100%-ով ճշմարտություն է, բայց մենք պետք է դատական համակարգը հաստ է ինքը իրար, բայց ինչի՞ մարդիկ սենց մտածում։ Մենք տվել ենք ազատություն։ Ես մտածում եմ, որ ժամանակի մենք տենց արագ պիտի չտայինք ազատություն, այլ սկսեինք կամաց, բայց գիտեք ինչ, գայթակղությունը մեծ է, երբ որ մենք այդ լծակները պահենք մեր ձեռքը, չէ, ախր դա չի լինի անկախ դատական համակարգ է, բայց անկախության շնորհիվ ճիշտ է, մենք չենք դատել մի շարք մարդկանց, որոնց դուք գիտեք, բայց մենք չենք դատել հազարավոր մարդկանց, որոնց դուք չգիտեք։ Որտեղ մեր փոփոխությունների նպատակը շարքային մարդն է, այսօր Հայաստանի Հանրապետության բանտերում Երրորդ հանրապետության պատմության ամենաքիչ թվով կալանավորը կա։ Հայաստանի պատմության մեջ երբեք այսքան քիչ կալանավոր չի եղել։ Մեր բանտերը կիսադատարկ են ժողովուրդ։ Ժամանակին հերթով էին քնում, բայց մարդիկ են, չէ՞ կոնկրետ։ Մարդիկ են, ընտանիք ունեն, չէ՞ երեխեք ունեն, չէ՞։ Մենք հազարավոր երեխաների իրանց հայրիկներին ենք վերադարձրել։ Այսօր հազարավոր երեխաների հայրեր իրանց երեխեքի գլխին են։ Բայց սա կարևոր չի։ Դրա շնորհիվ է, որ դատական համակարգը ստացել է ազատություն, այնքան ձուկ ուղացողին տանում էին տարիներով բանտում էին պահում։ Հələ ապացուցված ով էր նայում, ինչ ապացույց կա, բան ասված է, ով էր Հայաստանի դատարաններում դեպքերի 70-80 եւ ավելի, ով էր ապացույց նայում, ապացույց կա թե չկա։ Վերևից զանգում ասում են, սրան պետք է դատեք։ Արդեն գրում էին, ստեղծում էին, հորինում էին ապա։ Այսօր դատական համակարգը վերցնում է ապացույց է նայում, հիմնավորվածություն է նայում, արդարացվածություն է նայում, բայց դրա արդյունքում հազարավոր մարդիկ ազատության մեջ են։ Հազարավոր հայրեր իրանց երեխեքի մոտ են, իրանց ընտանիքներում, իրանց ծնողների, իրանց կանանց կողքին են, բայց սա արդյունք չի։ Սա կարևոր արդյունք է, եւ սա մեր ուզած Հայաստանն է։ Ես էլ եմ ասում, 2018 թվականի, երբ որ ես վարչապետ եմ ընտրվել, իմ ստացած նամակների 80%-ը եղել է նրա մասին, որ հարազատս բան չի արել բանտում։
Ես արդեն մի տարի կլինի չեմ հիշում, որ այդ թեմայով որևէ նամակ ստանամ։ Հիմա նամակները այդ ոլորտին վերաբերող նամակ կա։ Գրում են, ասում են, այսքան տվել են, ճիշտ է, ընդունում ենք, արել է, խնդրում ենք մի տարով բանը ժամկետը կարճացրեք։ Այդ ուրիշ թեմա է, մերժում ենք հիմնականում կամ բան ենք անում, բայց խոսակցության բովանդակությունն է փոխվել ժողովուրդ։ Ես չեմ ասում, որ չկա տենց մարդ, բայց մեծ հաշվով չկա տենց մարդ։ Ես արդեն մի տարի այդ բովանդակությամբ նամակ չեմ ստանում։ Հա, որ նախկինում եղել են ու չկա։ Հիմա ասում եմ նույն բիզնեսի համար։ Այն ժամանակ ես որ պատգամավոր էի, որ լրագրող էի, ամեն ամիս մամուլի ամսվա վերջին երամսյակի մոտենում էր, մամուլը հեղեղվում էր, որ այս մանր գործարարն է բողոքում, որ իրանից գերավճար են ուզում, էս են ուզում, են ուզում, հարկային ավել փող ուզում, երբեք վերջին անգամ տենց բան լսել։ Հա, հիմա կա, որ ՀԴՄ-ի համար տուգանում են։ Բայց պետք է մենք հարկ վճարելու մեր կուլտուրան էլ փոխենք, որովհետև հարկը դա մեր ճանապարհն է, մեր դպրոցն է, մեր հիվանդանոցն է, մեր բանակն է, մեր զինվորն է։ Այն ժամանակ, երբ որ ես ոչ էի կարա օրու մեջ ասել ժողովուրդ պատերազմ ալնելու, ժողովուրդ պատերազմ ալնելու, օրու մեջ ասում էի ՀԴՄ չխփողը զինվորի հացից է գողանում։ Զինվորի մասին է խոսում անընդհատ, չէ խոսում ուսուցչի մասին, չէ խոսում հիվանդի մասին, հիվանդանոցում, խոսում է զինվորի մասին։ Հարկը մեր կյանքի կազմակերպումն է։ Եվ այս ամեն ինչը ինչի համար եմ ասում։ Ասում եմ հետևյալի համար, մենք չենք եկել անցյալից խոսանք, մենք եկել ենք ապագայից խոսանք։ Մենք եկել ենք ասել, որ մեր երկիրը ապագա ունի։ Ապագա կա, եւ բայց այդ ապագան պետք է մենք իրար հետ ստեղծենք։ Բոլորս, այո, ապագան սկսում է այդ ՀԴՄ կտրոնը խփում ենք, թե չենք։ Ապագան սկսում է նրանից մենք մեր այսօրվա երեխաներին կրթության իրավունքը ապահովում ենք, թե չէ, որովհետև լավ կրթված երեխային մենք նրա բարեկեցությունը 100%-ով չենք ապահովում, բայց երաշխավորում ենք, որ նա աղքատ չի լինի։ Հմտություն, մասնագիտություն։ Եվ մենք գնում ենք այս ճանապարհով, եւ հսկայական գործ է արվել, ահռելի փոփոխություններ ա արվել։ Եվ հասկանալու համար խնդրի էությունը էլի ուզում եմ մեջբերել հետևյալը։ Այսօրվա վատ վիճակագրությունը դա է, որ 2019 թվականին արված հետազոտության արդյունքներում մինչև 10 տարեկան երեխաների 35%-ը չի տիրապետում ընթերցանության կանոններին։ 1000 երեխայից 10 տարեկան 350-ը կարդալ չգիտի Հայաստանի Հանրապետություն ժողովուրդ։ Եվ սա գնահատական է մեզ, բոլորիս, մեր 30 տարվա պետությանը, որ խորհրդային միության տարիներին մենք անգրագիտությունը այդ լիգ կայաններով բանով վերացրել էինք, չկար տենց պրոբլեմ, գործնականում իրոք չկար սովետական միությունում, ասենք գրագիտության պրոբլեմ։ Փաստորեն անկախության 27 տարվա արդյունքում մենք Հայաստանում անգրագիտության խնդիրը կրկին առաջ։ Սա հələ մինչև 10 տարեկան երեխաներն են։ 2010-19 թվի դրությամբ 35%, սա խայտարակ թիվ է։ Եվ մենք պետք է այս հարցը լուծենք։ Եվ մենք պետք է դրա համար պետք է լինի Հայաստանում իշխանություն, որը օրգանական կապ ունի ժողովրդի հետ։ Եվ այո, մենք այդպիսի իշխանություն ենք եւ ձեր Հայաստանի քաղաքացիների վստահության քվեն ենք ակնկալում, բայց որպեսզի ոմանք այս խառնակ ժամանակներից ավելի չօգտվեն, մենք շատ պարզ ուզում ենք ասենք, անհրաժեշտ է, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հունիսի 20-ին ստանա ընտրողների 60%-ը, ձայների 60%-ը։ Եվ ձեզնից յուրաքանչյուրի ձայնը կարևոր է։ Եվ սրանով դուք այո եք ասում ապագային, սրանով այո եք ասում անվտանգությանը, սրանով այո եք ասում կայունությանը Հայաստանի Հանրապետության։ Եվ ես հույս ունեմ եւ նաեւ համոզմունք ունեմ, որ մեր ժողովուրդը հենց այսպես էլ
վարվելու է։ Շնորհակալ եմ։